2017 թվականի հոկտեմբեր ամսվա 17-րդ օրը բաց սենյակում բացված է։ Բարի առավոտ։ Բարի լույս, հարգելի հեռուստատեսի տողներ, բարի լույս բոլոր նրանց, ովքեր օրը մասնավորապես սկսում են հենց բաց սենյակի հետ։ Բարի առավոտ։ Թող հենց այսօրվով սկսեն հարգելի բարեկամներ ձեր համար պահված հաջողությունները և իհարկե օրն իր հետ բերի լավատեսություն ու բարձր տրամադրություն։ Յուրաքանչյուր աշխատանքային օր բացում է իր դռները բաց սենյակ, այս երեքշաբթի ևս բաց սենյակն աշխատելու է ձեզ համար, փորձելու ձեր առավոտը ստեղծել, առավոտյան ստեղծել բարձր տրամադրություն, հաճելի տեղեկատվություն, համով զրույցներ և իհարկե հետաքրքիր առավոտ համեմված միմիայն լավագույն երաշտական կատարումներով։ Մի խոսքով ամեն բան անելու է բաց սենյակը, որ ձեր առավոտը սկսվի դրական նոտայի վրա։ Ինձ թվում է արդեն մեր հեռուստատողները գիտեն դրա մասին, և պարզապես հիշեցնենք, ովքեր որ բաց կթողնեն մեր հաղորդումները, բայց անպայման կուզենան նայեն մեր հաղորդումները, ապա կարող են մեզ գտնել YouTube-յան մեր հարթակում, կարող են գտնել նաև մեր վեբկայքը, եթե չեն գտնում լորվա տարածաշրջանում և մի փոքր դրանից դուրս, ապա կարող են նաև դիտել մեզ օնլայն տարբերակով։ Բնականաբար 3W-fortuna.tv.am սամար պաշտոնական կայքեջն է և Fortuna 1 TV-ի սայլ մեր YouTube-ի տիրույթն է, փնտրեք ու գտեք բաց սենյակը։ Ասեցի բարի լուրերով սկսենք, մենք եվս այս թողարկումը սկսում ենք բարի լուրերով և աշխարում ծնվել է հարգելի հեռուստատողներ առաջին 3 ծնող ունեցող երեխան, պրոցեդուրան կատարվել է Մոսկվայում Ամերիկա Միացյալ Նահանգների կարգավորումից դուրս, բժիշկներն օգտագործել են նոր մեթոդ համատեղելով 3 ծնողների ԴՆԹ-ները սաղմում և որպիսի կանխեն երեխայի մահացու հիվանդություն ձեռք բերել։ Աշխարհի առաջին երեխան ծնվել է 3 ծնողանի տեխնիկայի միջոցով։ Այո։ Եվ այդ տեխնիկան, հարգելի բարեկամներ, որը համադրում է 3 մարդկանց ԴՆԹ-ները մեկ սաղմում, դա հորդանացի բժիշկների այսպես գյուտն է, որը կատարվել է հենց Մեքսիկայում, և այդ մեքսիկացի տղան հիմա ապրում է հենց Մեքսիկայում, ամեն ինչ նորմալ է նրա հետ և ամեն ինչ նորմալ է, հա։ Եվ բժիշկ Ջոն Ջոհանսը իր թիմի հետ միասին կատարելով այս փորձը, եկել են եզրակացության, որ դա շատ նորմալ է և կյանքը փրկելու համար ամենալավ կամ կյանքը երկարացնելու համար ամենալավ մեթոդներից մեկն է, բայց նաև այդտեղ կան լիքը, այսպես ասած, քննադատություններ, իհարկե կատարվում են ուսումնասիրություններ, թե ինչպես, ինչ առումներով, ինչպես կարելի անել և ինչ բարդությունների կարելի է բախվել դրա հետ մեկտեղ, բայց փառք Աստծո, մեքսիկացի տղան դեռ առողջ է, ապրում է նորմալ կյանքով, իր բնականոն հունով, հուսանք, որ այդ տիպի այսպիսի գյուտերը, այսպիսի մեթոդները կերկարացնեն մարդու կյանքը, կփորձեն ավելի երկել լավ մարդկանց կյանքը, եթե նշենք, և ավելի այսպես կյանքին երկար կթողնեն մարդկանց։ Այո, ասենք, որ հենց այս պրոցեդուրան կատարվել է զուտ այն քայլի ձեռք մնալու համար, որպեսզի վատառողջ կամ խնդիրներով փոքրիկ չծնվի, որովհետև ծնողներից մեկի, մասնավորապես առաջին մոր մոտ կար որոշակի շեղումներ հոգեկան, այնպես որ այս մոտեցման շնորհիվ ծնողի մոտ վերացել են և ծնվել է առողջ փոքրիկ։ Ինչևէ, նորագույն տեխնոլոգիաները զարգանում են բժշկությունը ևս, և մեկ քայլ ամեն անգամ առաջ է անցնում, մեկ քայլ հիմա դեպի երաշտական կատարում, մնացեք մեզ հետ, սա բաց սենյակն է։ Բարելույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր ենք նոր միացան մեզ, իսկ մենք շարունակում ենք մեր այսօրվա բաց սենյակը, հարգելի բարեկամներ, և հիշեցնենք, որ այսօր հետաքրքիր նյութերի մասին ենք խոսալու, և հենց այս մի նյութն էլ չի բացառվում, որովհետև ինձ թվում է սա ինչ-որ չափով նաև կապված է Հայաստանի հետ, որովհետև Հայաստանում այնքան էլ լավ չէ իրավիճակը կապված աղքատության և այո, ցուցանիշներին, և աղքատության դեմ պայքարի միջազգային օրվա պատմությունը անկախտիորեն կապված է, հարգելի բարեկամներ, 1987 թվականի հոկտեմբերի 17-ի հետ, հենց այսօրվա հետ, քանի որ հենց այսօր մեծ բողոքի ակցիա է կատարվել Փարիզի Տրոկադո հրապարակում, որտեղ 1948 թվականին ստորագրվել է մարդու իրավունքների համաշխարհային հռչակագիրը, որպիսի հիշատակի Տուրք Մատուցեն ծայրաստիճան աղքատության դեմ գտնվող մարդկանց կամ նրանց այդ իրավիճակի մեջ գցողների համար, և ակցիան կատարվում էր նրա համար, որ մարդիկ պնդում էին, որ պետք է նաև այդ ցամանադրության մեջ փոփոխություններ կատարվեն, որ պետք է այնպես ամեն ինչ արվի, որպեսզի այդ աղքատությունը վերանա, և մի օր այդ ամեն ինչը չլինի, այդ հռչակագիրը չլինի և դրա կարիքը չլինի, և նշան այդ ակցիայի այդ օրվան նաև այդտեղ կա հուշատախտակ, որը հենց վկայակոչում է այդ ակցիայի դեմ կատարող բողոքի մասնակիցների այսպես խոսքը, որը ուղղված էր 1948 թվականին հենց այդ հռչակագրի ստորագրմանը։
Եվ հոկտեմբերի 17-ը այն օրն է, երբ ավելի մեծ ուշադրություն պետք է բնակչությունն ու մարդկությունը դարձնի հենց այն խավին, որը որոշակի դժվարություններով եւ պարզապես բարդությունների մեջով ու տարապանքների միջով է անցնում ինչ որ կետի հասնելու համար։ Աղքատության դեմ պայքարի միջազգային նորվա նպատակը եւս մեկ անգամ ուշադրություն դարձնել հենց այս խավին, եւ միջոցառումները, որոնք կազմակերպվում են այսօրվան ուղված, հարգելի բարեկամներ, աշխարհի տարբեր անկյուններում հենց ներգրավում են այն մարդկանց, ովքեր աղքատության ցուցանիշներն են իրենց ուսերին կրում։ Եվ աղքատության դեմ պայքարի միջազգային օրը եւս մեկ զարկ է պետական իշխանություններին եւ գերատեսչություններին, որպեսզի ուշադրություն դարձնեն բնակության հավասարաչափ խավերի զարգացմանը։ Առհասարակ դժվարությունների միջոցով եւ հաջողությունների հասած այն ընտանիքներ, այն մարդիկ եւ նաեւ այն հայտնիները, ովքեր իրենց կյանքում եղել են աղքատության շեմը հաղթահարողներ, նրանք այսօր քիչ չեն, եւ այս պահին մենք առաջարկում ենք 7 հայտնիներ, որոնք սկսել են զրոյից, որոնք ունեցել են առանց տանիք կացարան, որոնք դժվարությունների միջով հաղթահարել են եւ հասել են հաջողության։ Այնպես որ այս պահին առաջարկում ենք տեսանյութ հենց այս ամենի մասին։ Սյուզանան Ալբանդյանն է ամփոփում։ Աղքատության ճիաններից ազատվելն ու մեծ հարստության հասնելը միայն գեղարվեստական ֆիլմերում չէ, որ պատահում է։ Իրականում հաջողությունների հասնելու դժվար ու փշոտ ուղին անցնում են շատերը, կյանքի կոչելով իրենց ամենանվիրական երազանքները։ Ամերիկացի կինոռեժիսոր Ջեյմս Քեմերոնը նախքան Տերմինատոր ֆիլմի նկարահանումը ապրել է իր մեքենայում, հազիվ ծայրը ծայրին հասցնելով։ Ֆիլմի սցենարը գրելիս նա մտածում էր միայն այն կյանքի կոչելու մասին։ Ողջ աշխարհում Տերմինատոր ֆիլմը 77 միլիոն դոլար եկամուտ է գրանցել։ Կատակերգու դերասան Ջիմ Քերին հեռացվել է ավագ դպրոցից եւ ընտանիքի հետ միասին ստիպված է եղել գիշերել մեքենայի մեջ։ Դերասանի խոսքով հումորի զգացումն իր մոտ զարգացել է հենց ֆինանսական դժվարությունները հաղթահարելիս։ Օսկարագիր դերասանուհի Հոլի Բերին էլ 21 տարեկանում առաջին անգամ ժամանել է Նյու Յորք դերասանուհի դառնալու նպատակով։ Նրա մայրն իրեն քիչ էր գումար ուղարկում եւ ամերիկուհին ստիպված էր բնակվել անօթևանների ապաստարանում։ Ջեյմս Բոնդի դերակատար Դենիել Քրեյգը ժամանակին աշխատել է որպես մատուցող եւ ստիպված է եղել գիշերել Լոնդոնի նստարաններին։ Պատանի Ջենիֆեր Լոպեսը ցանկանում էր պարուհի դառնալ, իսկ մայրը դստերը ցանկանում էր տեսնել քոլեջում ուսանելիս։ Ջենիֆերն իր երազանքի հետևից գնալով դուրս է գալիս տանից եւ ստիպված է լինում գիշերել Փարիզ ստուդիայի բազմոցին։ Այժմ Forbes ամսագիրը 46-ամյա երգչուհու կարողությունը գնահատում է 28 միլիոն դոլար։ Սյուզաննան Ալբանդյան, Բացենյակ։ Եվ այսպես էլ հեռուստատեսողներ, այս տեսանյութից հետո պարզապես կարելի ասել, որ ամեն ինչ հնարավոր է, պարզապես եթե կա ցանկություն, եթե ցանկանում եք ինչ-որ մի բան եւ լավ չի լինում, ուրեմն դուք լավ չեք ցանկացել, խնդիրը ձեր մեջ է, ցանկացեք եւ հասեք այն նպատակին, որը դուք հենց մտադրվել եք ձեր համար, եւ քայլերը կատարեք մի փոքր, որպեսզի հստակ լինել, ոչ թե մեծ-մեծ եւ մեծ-մեծ վերադարձեր։ Իր հարցազրույցներից մեկի ժամանակ Ջիմ Քերին ասում է, որ ինքը երբեք հաջողակ չի ծնվել եւ այն ամենը, ինչը որ ունի, դա ունի այն փաստի շնորհիվ, որ ուզեցել է սովորել։ Ցանկությունն է ստեղծում հնարավորություններ, մի քիչ հարաբերական է ասված, բայց հնարավորության ու ցանկության համատեղելության արդյունքում ձեռք են բերվում ավելի դրական ցուցանիշներ։ Թող ձեր կյանքում ու մեր բոլորի կյանքում դժվարությունները լինեն անցողիկ եւ հաղթահարեք ցանկացած խոչընդոտ։ Հարգելի հեռուստատեսողներ, այս պահին ժամանակն է Սաֆետ Տրամանդրելյանին, ով կխոսի նորաձևության վերջին տրենդներից, տեսնենք այսօր ինչ առաջարկել ամենանորաձև մեր գործընկերուհին։ Ողջույն։ Այսօր էկրանների մոտ եմ հրավիրում հատկապես տղամարդկանց եւ տղաներին, քանի որ այսօրվա մեր բաժինը նվիրվում է հենց նրանց նորաձևությանը։ Տարածված կարծիքի համաձայն հայ տղամարդիկ չեն հետևում իրենց արտաքինին, սակայն ժամանակները փոխվել են եւ այժմ հայ տղաները ուշադրություն են դարձնում իրենց արտաքինին ոչ պակաս, քան կանայք եւ աղջիկները։ Հենց նրանց օգնելու համար էլ այսօր կտեսնենք, թե դիզայներներն այս սեզոնին ինչ նորաձև տրենդներ են առաջարկում տղամարդկանց համար։ Եվ այսպես, Թավիշ։ Դիզայներները որոշել են, որ տղամարդիկ նույնպես կարող են շքեղ ու ազնվազարմ տեսք ունենալ։ Ընդ որում, Թավիշ կարող են կրել ոչ միայն առանձնահատուկ դեպքերում, այլ նաև այս թագավորական հագուստը դարձնել առօրեական հագուստի մի մաս։
Թավիշը գեղեցիկ է սազում ինչպես թավշա և վիլվետե տաբատների, այնպես էլ ոճային և կարճ բաճկոնների համադրությամբ։ Եվ ահա ձանձրալի չթվալու համար են դիզայներները հանել են սև գույնը, ամբողջությամբ և փոխարեն առաջարկում են բորդոյի, խաքի և կապույտի երանգներ։ Իսկ ահա ամենահամարձակները կարող են ոտքից գլուխ թավիշով հագնվել։ Զամշի բոլոր հակառակորդներին, ովքեր միանշանակ պնդում են, թե այն հնացած է, տեղեկացնենք, որ զամշը ներկայումս գտնվում է նորաձևության թոփում։ Դիզայներները լույս աշխարհ են հանել այս հայտնի կտորից բաճկոններ, վերարկուներ, անձրևանոցներ և կոշկեղեն։ Տղամարդկանց կերպարի մեջ բավական է ընդամենը կրել զամշե 1 տար, որը կտեղեկացնի տղամարդու նորաձևության մեջ քաջատեղյակ լինելու մասին։ Եվ իհարկե կաշի։ Կաշվի դեպքում պետք է հրաժարվել արտասովոր երանգներից և նախապատվությունը տալ զուսպ մուկ գույներին։ Արդիական կաշվե բաճկոնը կարող է ունենալ ինչպես փափուկ և նրբագեղ մշակում, այնպես էլ հատուկ կոպիտ ընդգծվածությամբ։ Նավշերի հարցում նույնպես դիզայներները դիմել են վար և արտասովոր լուծումների, օգտագործելով նույնիսկ ծաղկի թերթիկներ ու կենդանիների պատկերներ հիշեցնող նկարազարդումներ։ Մոնոքրոմը երկրորդ պլան է մղվել, կառավարման ղեկը հանձնելով վար և արտասովոր երանգներին։ Ի տարբերություն նախորդ սեզոնների, այս սեզոնում դիզայներները վար հագուստը խցկել են զինվորական հագուստի շրջանակների մեջ, այդպիսով ընդգծելով տղամարդկանց ըմբոստ ոգին։ Եվ վերջում ձեռնոցի մասին։ Անցյալից ևս մեկ ուրվական է վերադարձել, որպեսզի դառնա այս սեզոնի ամենանորաձև տրենդներից մեկը։ Նորաձև են համարվում գրեթե բոլոր տեսակի ձեռնոցները։ Այն կարող է լինել շքեղ թավշյա, նուրբ զամշե, հարմարավետ գործված և նույնիսկ ամենանորաձև լաքե։ Սակայն պետք է հիշել, որ ձեռնոցը ձեր կերպարում չպետք է լինի գերակշռող տարրը, այլ պետք է ընդամենը լրացնի ձեր կերպարը և որ ամենակարևորն է ծառայի նշանակությանը, պաշտպանի սառնամանիքից և ծրտից։ Կհանդիպենք։Հարգելի բարեկամներ, եթե հենց նոր եք միացել մեր ընթացքին, ասում ենք շնորհակալություն ուշադրության համար, շնորհակալություն, որ ձեր առավոտը վստահում եք մեզ։ Դա պարտավորեցնող է բնականաբար և թող ձեր առավոտը բացված լինի բարձր տրամադրությամբ, լավատեսությամբ և հաջողակ օրվա սկիզբը, հանդիսանը։ Սիրելի հեռուստատիտողներ, նորագույն տեխնոլոգիաների զարգացումը մեզ թույլ է տալիս հասնել այնպիսի մի կետի, որը անհնարինն է այսօր թվում։ Ինչպես տատիկս կասեր, Աստված իմ, ինչ իմանայինք, որ ես թվին ինչ բջիջային հեռախոսներ են լինելու։ Իհարկե այդ Աստվածին մա դեռևս ասել են մեր տատիկ պապիկները մի 50, 40, 80, նույնիսկ 90 տարի առաջ։ Եվ ոչ ոք չէր մտածում, որ կլինեն այնպիսի հնարավորություններ, տեխնոլոգիական մեթոդներ, որոնք զարկ կտան նորագույն զարգացման հնարավորություններին։ Եվ այսպես մեր հաջորդ տեղեկատվությունն այն մասին է, թե առաջիկայում, մասնավորապես 2030 թվականը մինչև ինչ նոր մասնագիտություններ են ի հայտ գալու։ Անհավանական է գուցե, բայց փաստը մնում է դա, և բազմաթիվ լաբորատորիաներում արդեն ուսումնասիրում են վերոհիշյալ մասնագիտությունների ցանկը։ Little Bits ընկերությանը և Media Lab լաբորատորիայի տնօրեն Այդա Բդեյրը համարում է, որ 2030-ական թվականին երիտասարդության համար մասնագիտությունների 65%-ը դեռևս գոյություն չունի։ Ժամանակակից աշխարհում տարօրինակ մասնագիտություններն ավելի հաճելի ի հայտ են գալու, դեռ ավելի շուտ են ի հայտ գալու դեռևս 2020 թվականին։ Այսինքն դեռ քիչ ժամանակ է մնացել, այնուամենայնիվ մինչև 2030 թվական զարգացում կապրեն։ Մի քանի մասնագիտություններ և առաջինը կներկայացնի Թաթուլը, թե որն է, որ դեռ կգա։ Այդ ինձ թվում է շատ մոտ ապագայում արդեն նաև կլինի Բուհերում կլիմայական ինժիներ այսպես ֆակուլտետը, որտեղ նաև կսովորեն մարդիկ, թե ինչպես կարելի է լինել կլիմայական ինժիներ, որովհետև ապագայում տեխնոլոգները կարող են հասնել այն աստիճանի, որ նրանք կարող են պայմանավորել նաև երկրի կլիման, թե այդ օրինակ այդ եղանակում ինչեր են նրանց սպասվում և ինչ կարող է սպասվել։ Եթե օրինակ երաշտ է լինելու, անձրևներ չկան, նրանք կարող են ապահովել անձրևներ, և եթե անձրևներ են շատ սկսվել և պետք է ավելի շատ արև լինի, նրանք կարող
կարող են այդ ամպերը հեռացնել այդտեղից եւ կլինեն արև նորմալ եղանակներ։ Իստում է սա շատ բարենպաստ կլինի հենց գյուղատնտեսների համար, գյուղատնտեսության համար, որպեսզի նրանք չմտածեն հակակարկտային կայանների մասին, չմտածեն հակակարկտային ինտենսիվ այգիների մասին, այլ պարզապես ինձ այգիները կլինեն ավելի այսպես ոչ մասնագիտացված տեխնիկայի առումով, այլ պարզապես կլինեն հագեցված հենց բույսը զարգացնելու առումով, իսկ կլիմայի ինժեներները նրանք կմտածեն թե ինչպես անեն, որպեսզի ձեր այգիները չտուժեն ոչ մի կլիմայական այսպես խնդիրներից, արհավիրքներից։ Անասնաբույժներ ռոբոտների համար բարեկամներ, թվում է թե հնարավոր բան չի լինի, եթե անասունը հիվանդացել է եւ խնդիր ունի ու պետք է նրան տանել ոչ թե բժշկի մոտ, այլ ինժեների, ոչ ավել, ոչ պակաս։ 15 տարի անց տնային կենդանիների տերերը կարող են տանել իրենց կենդանիների բուժման նպատակով հենց ինժեներների մոտ։ Բդեյժը համարում է, որ ռոբոտների անասնաբույժերը կենդանիներին կօգնեն արհեստական իմպլանտներով կամ էլ վերջույթներով։ Եթե կովը վարձնենք, վնասել է իր ոտքը, հոգ չէ, ոչ թե անասնաբույժը նրան կօգնի, այլ կօգնի ռոբոտը, նրան տրամադրելով մեկ ոտք, կամ եթե կովին պետք է մի քանի ոտք ավելի հեռու արոտավայրեր հասնելու համար, 4 ոտք։ Այն երկուսը այսպես բարձրացնում վերև, նրանցով բանը գալիս, հետո սրանք չէ։ Բայց դա չհոգնեն, թաթի։ Այո, չհոգնեն եւ դա այսպես կատնատվությանը կամ միս ավելի փափուկ դարձնելու համար։ Շատ հետաքրքիր է, չգիտենք ինչ են մտածել, բայց հուսանք մենք դեռ կտեսնենք, եթե 30 թվականը, ինձ թվում է, եթե Աստված մի արած ինչ-որ բան չլինի, ինձ թվում է մենք կտեսնենք, հուսանք, որ մենք կտեսնենք եւ կասենք մեր երեխաներին, մեր թոռնեն այդ ձեր տատիկը եւ պապիկը այսպիսի բաներ են խոսում։ Եվ օրգանական ֆերմերներ, հարգելի բարեկամներ, սա հետաքրքիր է, ինձ թվում է շատ հաճելի կլինի սա, որովհետեւ այսօր շատ է կատարվում նաեւ պատվաստումներ սրտի համար, երիկամների համար, եւ դոնորներ գտնելը շատ դժվար է եւ իհարկե շատ այսպես ֆինանսական մեծ գումարներ է պահանջում դրա համար, իսկ բդերն ասում է, որ համատեղ դոնորներ փնտրելու փոխարեն հիվանդները կարողանան աճեցնել, հիվանդանոցներում կարող են աճեցնել օրգաններ, որոնք հետագայում կարող են նաեւ փոխպատվաստվել, եւ դա կգա, հիմա դա նոր է սկսվել, դրա ուսումնասիրությունները նոր են կատարվում, բայց նա մտածում է, որ կգա մի օր, որ դա կդառնա սովորական ինչ-որ մի բան եւ մարդիկ դա կլինի նաեւ այսպես հասանելի բոլորին, այն մարդկանց, ովքեր ունեն խնդիրներ, եւ այդպես առողջական խնդիրների, մի շարք խնդիրների լուծում կտան։ Երբեմն տեխնոլոգիաները խանգարում են մարդկանց կենդանի շփման համար եւ շատ հաճախ դժվարություններ են առաջանում հենց այս առումով։ Իսկ ահա բիհեյվորիստական գեյմ դիզայներները դրանցից կշահեն բարեկամներ։ Մոտակա տասնամյակում մեր կյանքն ավելի կհեշտանա եւ կդառնա ավելի շատ խաղ, կամ ինչպես մասնագետներն են վերլուծում եւ լաբորատորիայ ուսումնասիրության արդյունքում է հայտնի դարձել, կդառնա Pokemon Go։ Իհարկե այս խաղի մասին ավելի շատ երեխաները կարող են տեղյակ լինել, ինչն առաջարկում է շարժվել ֆիզիկապես, բայց վիրտուալ առումով։ Եվ վիրտուալ կյանքը տեղափոխելով ֆիզիկական կյանք համատեղվում է եւ արդյունքում առաջանում է behavioristական game designer-ի մասնագիտությունը, որոնք էլ կստիպեն մարդկանց ֆիզիկապես շարժվել եւ անել այնպես, ինչպես կցանկանան, որպեսզի օգտվողներն իրենց կյանքը փոխեն։ Այսինքն, եթե ցանկանում ես խանութ գնալ, պարտադիր չէ, որ դու հասնես խանութով, որ պետք է հասնի խանութ, իհարկե քո տարբերակով, ապագայում նման ծրագրերի քանակը կաճի եւ արդյունքում կշահի ինչը, կշահի հենց այս մասնագիտությունը, որը կոչվում է behavioristական game designer։ Հիշեցնենք, որ մենք ներկայացնում էինք Little Bits ընկերության եւ Media Lab լաբորատորիայի ուսումնասիրություններն առաջիկայում, մասնավորապես 2030 թվականը նորամուտ կոչվող մասնագիտությունների հայտ գալուն, այնպես որ սպասենք, տեսնենք ինչ է լինելու 2030 թվականից եւ ովքեր են ամենաշատ գումարներն աշխատող մասնագետները լինելու։ Այո, իսկ մենք չենք մոռանում կլասի, ռեզինի, ճղլարթի, մի խոսքով այդ խաղերի մասին, որոնք նաեւ խաղում էինք մենք մեր մանկության տանում եւ շատ հետաքրքիր էր, այո։ Գնացինք առաջ, տեսնենք ինչ առաջարկում է ռեժիսորը, որից հետո նորից կլենք բացենյակի տաղավարում։ Ու մի փոխեք ալիքը, մնացեք մսեթ։ Հայկական մշակույթի ամենագեղեցիկ խորհրդանշական արժեքներից են հայոց ծիսական տեխնիկները։ Նրանց կերպարների եւ գործառույթների մեջ առավել խոսում ձևով են խտացվել եւ մարմնավորվել ժողովրդի անհատակ մտածողությունը։
Ժողովուրդը տիկնիկներին օժտել է մոգական ուժով, չարախափանող, վտանգից ու չարից զերծ պահող հատկություններով, տիկնիկների միջոցով ձգտել են ապահովել բերք ու բարիքի առատությունը, ընտանեկան հաջողությունը։ Հնում սովորաբար տիկնիկ պատրաստել են կանայք օգտագործելով ամենատարբեր նյութեր՝ փայտ, թուղթ, կավ, կաշի։ Տիկնիկային թատրոն կամ տիկնիկների թատրոնն սկզբնավորվել է կապված հեթանոսական ծիսակատարությունների և կրոնական ներկայացումների հետ։ Այսօր տիկնիկային թատրոնը տոնում է իր 100-ամյակը։ 1918 թվականի հոկտեմբերի 17-ին Մոսկվայում գործեց աշխարհում առաջին տիկնիկների թանգարանը։ Թանգարանի ղեկավար Նիկոլայ Բարտրամը տիկնիկների հավաքածուն սկսել էր ստեղծել դեռևս 1910-ական թվականներից։ Բարտրամին սկզբնական շրջանում գրավում էր խեցե տիկնիկները, դա էր պատճառը, որ հավաքածուն ներառում էր ամենատարբեր տեսակի նյութերից և ամենատարածված նմուշներից պատրաստված տիկնիկներ։ Թեև Հայաստանում տիկնիկային թատրոնի մշակույթը զարգացավ ավելի ուշ, սակայն ինչպես ասում են, ուշ, բայց ոչ ուշացած։ 1990-ականներին Լոռիում սկիզբ դրվեց տիկնիկային թատրոնին և տիկնիկային խաղին։ Լոռվա տիկնիկային թատրոնը շրջեց Հայաստանի և Արցախի հանրապետություններով, ներկայացավ գեղեցիկ բեմադրություններով։ Սերգեյ Մելիքյանը տիկնիկների վարպետ է, ինչպես ինքն է ասում, ծնունդ ու կյանք է տալիս տիկնիկներին։ Իր արհեստանոցում նկարչի սուր աչքով ու քանդակագործի հմուտ ձեռքով հաճախ են կերպարանափոխված տիկնիկներ ծնվում, հոգի առնում ու զբաղեցնում իրենց պատվավոր տեղը բեմում։ Ուրեմն սա մեր տիկնիկների ցենտատումն է։ Մեր տիկնիկները ծնվում են այս փոքրիկ սենյակում։ Տիկնիկ պատրաստելն էլ երկարատև աշխատանք է, որոշվում են տիկնիկի դիմագծերը, պատրաստվում գիպսե կաղապար, տիկնիկի գավիթը, որի օգնությամբ էլ տիկնիկը շարժուն է դառնում։ Երանի աշխատանքն է պատրաստվում, ասես դրվում է, որ տիկնիկը շարժվի, գլուխը շարժի, ձեռքերը շարժի, մի խոսքով ծնվում է տիկնիկը և գնում է բեմ, այնտեղ դերասանը տիկնիկին տալիս է հոգի ու շունչ, տիկնիկը սկսում է խոսել, խոսում է, պատմում է հեքիաթ, երեխաների հետ է խոսում, մի խոսքով մեր աշխատանքները սկսում են այդպես։ Տիկնիկը դերասանը պահում է իր գլխավերևում և ձողերով վարագույրի հետևից նրան խաղացնում այնպես, ինչպես մատներին հագցրած տիկնիկին։ Պարզվում է տիկնիկները ոչ միայն երեխաների բարի ու խորհրդավոր ընկերներն են, այլև մեր մեծ երեխաներից, նրանք հավերժության մեջ պահում են ամենակարևոր գաղտնիքները։ Կարմիր գլխարկը, երեք խոզուկները, Զաքին ու Մաքին, վարագույրները բացված է, բեմում են արդեն իսկ սիրված հեքիաթային հերոսները։ Սիրելի հեռուստադիտողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր ինձ նոր միացան մեջ, շնորհակալություն ձեր ընտրության համար, իսկ այս էջում մեր տատիկի դեղատոմսն է, ողջունում ենք առիթից օգտվելով բոլոր մեր տատիկների և շնորհակալություն ենք հայտնում այս հրաշալի դեղամիջոցները մեզ տրամադրելու համար, որովհետև սրանք բնական են, սրանք ոչ մի հավելումներ չունեն, ոչ մի քիմիական բան չկա մեջը, պարզապես պետք է օգտվել և ճիշտ իմանալ մեր շրջապատող այսպես բանջարեղենները, բուսական աշխարհը, որպեսզի օգտվենք և ստեղծենք դեղամիջոցներ, որոնք մեզ կազատեն հիվանդություններից։ Այսպես ինձ թվում է իմ գործընկերուհին կսկսի իր խոսքը ծաղկ կաղամբի կենարար ուժի մասին։ Սիրում ես ծաղկ կաղամբ։ Այո։ Հիմա կասես ձվածեղով։ Այդ էի ուզում ասել, պարզապես չգիտեի ձվածեղը ոնց ասեմ։ Հզվում էիր, հա, ախորժակդ բացվեց հզմունքից։ Լավ, չենք խոսում, չենք գրգռում ոչ մի բան և շարունակում ենք առաջ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիմա տարվային ժամանակահատվածն է, որ կարելի է ցանկացած վայրից ձեռք բերել ծաղկակաղամբ։ Ծաղկակաղամբը օգտակար է ոչ միայն սննդարար լինելու համար, օգտակար է նաև այն առումով, եթե ուզում եք պահպանել ձեր կեցվածքը, իհարկե դիետաներ, չգիտեմ այլ միջոցներ, որոնք օգնեն չգիրանալու համար, լավագույն բաղադրատոմսն իրենից առաջարկում է այս հարցում օգնելու համար հենց ծաղկակաղամբը։ Ոչ այնինչ, եթե ծաղկակաղամբ, ծաղկային կաղամբ կամ պարզապես ծաղկակաղամբ, որն օգտակար է անգամ ստամոքսի խոց ունեցող մարդկանց համար, որովհետև այս բույսը իրենից ներկայացնում է բավականին դյուրամարս տարբերակներ, ներկայացնում է բավականին հետաքրքիր մեթոդներ համային առումով, որն էլ օգնում է և հագենալու, և իհարկե առողջ ու սննդարար սնվելու համար։ Ծաղկակաղամբը նաև օգտակար է լյարդի հիվանդությունների պարագայում, ինչպես արդեն նշեցի ստամոքսի հետ կապված խնդիրների, նույնիսկ եթե ստամոքսի խոց ունեք, ուրեմն խնդիր չկա, կարող եք օգտագործել ծաղկակաղամբ, այն հարմար է նաև երեխաների հետ, երեխաների համար նախաճաշին, որովհետև այն նուրբ մասողություն է առաջարկում ինքն իրենով։ Ծաղկակաղամբ ամփոխային է նաև հակաբորբոքային սննդի պարագայում, այնպես որ եթե կան օրգանիզմի խնդիրներ,
Բորբոքային սա եւս օգնության կարող է հասնել։ Ծաղկակաղամբ օգնում է նաեւ մաշկի բորբոքային խնդիրների ձերծ մնալու համար։ Նրանք, ովքեր պարբերաբար են օգտագործում ծաղկակաղամբ, հավատացնում են սննդաբանները, մասնագետները, որ երբևէ մաշկային խնդիրների առջև չեն կանգնի։ Այնպես որ բավականին թեթև համով եւ իհարկե գրավիչ տեսքով այս բույսը կարող է լինել նաեւ օգտակար եւ ձեր սառնարանի լավագույն բաղադրիչը։ Այո, եւ ծաղկակաղամբի հյութը, հարգելի բարեկամներ, կարելի է նաեւ ստանալ այդ հյութը, խորհուրդ է տրվում օգտագործել գաստրիտի, շաքարախտի, բրոնխիտի, երիկամների հետ խնդիրներ ունեցող հիվանդությունների համար, բայց ինչպես ունի օգտակար միջոցներ, այնպես էլ կան վնասակար միջոցներ, եւ պետք է այն մարդիկ, ովքեր որոշ մարդկանց մոտ կարող է նաեւ ծաղկակաղամբը ալերգիայի այսպես պատճառ դառնա, այն մարդիկ, ովքեր ալերգիկ են, պետք է անպայման հիվանդ բժշկի հետ խորհրդակցեն, հետո նոր օգտագործեն, որպեսզի նաեւ բարդություններ չանվելանան, եւ այն մարդիկ, ովքեր նաեւ ունեն խնդիրներ հոդացավերի հետ, խորչի տրվում օգտագործել ծաղկակաղամբի հյութը, մնացած այլ պարագաներում կարող ենք օգտագործել, արդեն իմ գործընկերուհին նշեց ծնրակենարար ուժի մասին, թե ինչպես կարելի օգտագործել եւ պարզապես օգտագործել ձեր սննդակարգում ունենալու համար, իսկ աղջիկների նաեւ կարող ենք ասել, այն մարդ աղջիկներն, հիմնական աղջիկներն են դրանից օգտվում, որ կարող են նաեւ դիետաների մեջ են դրանք շատ օգտագործում։ Ինչի՞ տղամարդիկ չեն օգտվում, Թաթուլ։ Դիետա են պահում, հա, տղամարդիկ։ Ինչո՞ւ։ Իհարկե, օգտագործում են։ Այո, այն հիշեցեն հին ու բարի ժամանակների անեկդոտներից մեկը, որ ասում է, այդ դիետան պահեմ ուտելուց առաջ, թե ուտելուց հետո։ Այո, ինչևից է, շնորհակալություն եւս մեկ անգամ մեր տատիկներին իրենց դեղամիջոցները մեզ հրամցնելու համար, իսկ մենք շարժվենք առաջ եւ ասենք Թաթուլ, որ Սյուզին, մեր գործընկերուհի Սուզանան Ալբադյանը, հասել է շուկա, փորձել է զրուցել լորացիների հետ, իմանալու համար, թե ոնց են սարքում ծաղկակաղամբը ու ինչ գիտեն ծաղկակաղամբի օգտակարության մասին։ Սյուզի եթերը կոնն է։ Ամրապնդում է անոթները, մաքրում է այրունը, ուժեղացնում է ոսկրերը, կարգավորում իմունային համակարգը եւ այս ամենը անում է ծաղկած կաղամբը կամ նույն ինքը ծաղկակաղամբը։ Ծաղկակաղամբը միջերկրածովյան բանջարեղեն է համարվում։ Տեղեկություն կա, որ այն գլուխկաղամբից ստացել են սիրիացիները, դրա համար էլ երկար ժամանակ կոչվել է սիրիական կաղամբ։ Առաջին անգամ այն նկարագրել է արաբ բուսաբան Իբել Բեյթարը։ Ծաղկակաղամբը գնահատվում է ոչ միայն համի ու այլ դիետիկ որակների համար, վիտամինների, օգտակար նյութերի ու միներալների շտեմարան է։ Սպիտակուցների պարունակությամբ ծաղկակաղամբը 1-2 անգամ գերազանցում է գլուխ կաղամբին։ Բացի ձկնեղենից և ծովամթերքներից, ճապոնուհիները մեծ քանակությամբ բրոկոլի, կաղամբ և ծաղկակաղամբ են օգտագործում, որը առողջության և գեղեցիկ մաշկի գրավականներից մեկն է։ Ճապոնացիների կարծիքով այն երկարացնում է կյանքը։ Հլորեցի այստատիկը ևս լավ գիտի ծաղկակաղամբի երկարակեցության գաղտնիքը, ասում է 80-ն անց է, բայց առողջ է ու երիտասարդ, գոհ է իր սննդակարգից, որի մեջ առաջնայինը նաև ծաղկակաղամբն է։ Այո, գիտեմ, շատ լավ օգտակար հատկություններ ունի ծաղկակաղամբը, դրա հետ էլ միասին, որը ինձ պետք է, համերը գիտեմ, լավ առնող է։ Կատնային կալցիա, կատնային հատկություն ունի ծաղկակաղամբը, օգտակար է օրգանիզմին, կալցիա, ոնց չի, կան գիտեմ, կարդում եմ, որ ճիշտն ասեմ, բժշկական խորհուրդները կարդում եմ ժուռնալով ու օգտագործում եմ։ Եվ տարիքիս հետ ապրում եմ, 80-ս անցա, երկարացնում է կյանքը, եթե դուք ես կարողան մեզ ճիշտ ծնունդ օգտագործես, իհարկե կյանքը երկարի։ Ապացուցված է, որ ծաղկակաղամբը օրգանիզմից դուրս է բերում խոլեստերինն ու ամրացնում արյունատար անոթների պատերը, իսկ կիսովչապ ջրով բացված հյութը բորբոքված լնդերն է հանգստացնում։ Հետաքրքիր է, որ Անգլիայում ծաղկակաղամբը մաջարեղենների շարքում առաջատարն է, որի մասին ասում են. լավագույն ծաղիկները ծաղկակաղամբի ծաղիկներն են, իսկ Մարկ Տվենը ծաղկակաղամբն անվանել է բարձրագույն կրթությամբ կաղամբ։ Բանա այդ էլկաթային մասն, հա, հետո վիտամիններով շատ է, կալցիա։ Ծաղկակաղամբն օրգանիզմը հագեցնում է ցե և քե վիտամիններով առանց վնասելու օրգանիզմին, այն բավական ցածր էներգետիկ արժեք ունի, առավել օգտակար է հում վիճակում, օրվա ցանկացած պահին։ Այնպես որ շուկայից տուն գնալուց մի մոռացեք այս հրաշք ուտելիքի մասին, այն օգնում է ապրել երկար, առողջ ու երիտասարդ։
Եթե նոր եք միացել մեզ, շտապում եմ տեղեկացնել, որ սա բացենյակն է բարի լույս ու ջերմ առավոտ բոլոր այն հեռուստատիտողներին, ովքեր վստահում են իրենց առավոտը Ֆորտունա Մարզայինին ու բացենյակին։ Շտապեմ տեղեկացնել նաև, որ 3wfortunatv.am մեջը պաշտոնական կայքեջում աշխարհի ցանկացած կետում հենց հիմա կարող եք միանալ օնլայն հարթակին և ողջունում ենք ձեզ։ Ես ողջունում եմ մեր բոլոր լորեցիներին, ովքեր ստրված են աշխարհով, մենք ձեզ ջերմ ողջույններ ու լավ տրամադրություն։ Իհարկե ողջունում ենք նաև նրանց, ովքեր մեզ լսում են YouTube-ի մեր տիրույթում Fortuna 1 TV-ին։ Եվ ծրագրի այս մասում խոսելու ենք, ինչով է առանձնացել այսօրը պատմության մեջ հոկտեմբերի 17-ը։ Այսօր 2017 թվականի հոկտեմբերի 17-ն է, բայց հոկտեմբերի 17-ը ինչով է առանձնահատուկ և ինչ մարդիկ, ինչ անուններ են հենց այսօրվա հետ կապված, կներկայացնենք հենց այս պահին։ 1920 թվականին Իվան Լազարևն է ծնվել ռուսական բանակի հայազգի զինվորական, մահացել է 1879 թվականին։ 1903 թվականի հենց այսօրն է ծնվել Անդրեյ Գրենչկոն, խորհրդային ռազմական գործիչ, սովետական միության մարշալ։ Էմինեմն է ծնվել երաժշտական պրոդյուսեր, կոմպոզիտոր և դերասան, նրա իսկական անունը մարշալ Բրյուս Մեսերս III, նա ռեպեր է։ Իսկ 1977 թվականին ծնվել է Վիլյաշ Բարշը, պորտուգալացի ֆուտբոլային մարզիչը, որը նաև հանդիսանում է Սանկտ Պետերբուրգի Զենիթի մարզիչը։ Լեհ կոմպոզիտոր մանկավարժ Ֆրեդերիկ Շոպենը ծնվել է 1810 թվականին։ Եվ 1938 թվականին գերմանացի տնտեսագետ, մարքսիզմի տեսաբան Կարլ Կաուցկին է ծնվել այսօր։ 1957 թվականի այսօրը ծնվել է հայազգի ականավոր բանաստեղծ, արձակագիր, հայմեծանուն բանաստեղծ Ավետիք Իսահակյանը։ Իսահակյանը մահացել է 1957 թվականի հենց այսօրը, նա ծնվել է 1875 թվականին։ Ավետիք Իսահակյանը թաղված է Երևանի Կոմիտասի անվան Պանթեոնում, նա թողել է գրական մեծածավալ ժառանգություն։ Եվ իհարկե արգելի բարեկամներ առաջիցելով տվելով շնորհավորենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր ծնվեցին։ Եվ իհարկե բոլոր նրանց, ովքեր ում ծննդյան օրն է այսօր, շնորհավորում ենք բոլորիդ և բոլորիս մաղթում ենք հաճելի օր, բեղումնալից օր, աշխատանքային լավ հաճելի օր, լավ տրամադրություններ և իհարկե ժպիտներ։ Ես համոզված եմ, որ հենց այսօր են ծնվել նաև այնպիսի փոքրիկներ, ովքեր մի քանի տարի, տասնյակ տարիներ հետո որևէ մի հաղորդման շրջանակներում կասեն այս մեծանուն մարդն էլ ծնվել է հենց այսօրը։ Թող այսօրը ջերմ դրամատրությամբ լցվի բոլորի տները, և եթե մանկան ճիչ է լսվել ձեր տանը, ուրեմն թող այդ փոքրիկն իր հետ բերի մի միայն հաջողություն։ Աշխարհի բոլոր փոքրիկներին վերջին նոտա է վել, ողջունենք, շնորհավորենք, քանի որ Թաթուլը հենց այսպես որոշեց շնորհավորի, և բոլորին մաղթենք իհարկե առողջ մանկություն և բոլոր հեռուստատիտողներին լավ դրամատրություն։ Հաջողություն, մնացեք Ֆորտունա լորու մարզայինի հետ, որովհետև դեռ հետաքրքիր լիքը հաղորդումներ կան, որոնք մենք պատրաստել ենք սիրով ձեզ համար։ Հաջողություն։